Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր եկեղեցու զավակներ։ Լինել զավակ նշանակում է ճանաչել եկեղեցու իշխանությունը և հնազանդվել։ Փորձել ներկայանալ եկեղեցու հետևորդ, բայց ունկնդիր չլինել եկեղեցու ձայնին, փորձել դառնալ եկեղեցու ուսուցիչ և ոչ թե աշակերտ, նշանակում է կամավորաբար հրաժարվել եկեղեցու անդամությունից։ Եկեղեցու խոսքը ուղված է իր զավակներին, նրանք, ովքեր կամավորաբար հրաժարվում են եկեղեցու անդամությունից, նրանց բաժինը, ինչպես կասեին մեր հայրերը, ուրացողների և դավաճանների հետ է։ Մենք պատմական ժողովուրդ ենք, պատմական առաքելությամբ, և այդ պատմական առաքելությունը իրականացնելու բացառիկ պատասխանատվության։ Մենք ներում չենք ստանալու ոչ Աստծուց, ոչ մեր նախկիններից և ոչ էլ ապագա սերունդներից, եթե ձախողենք մեր պատմական առաքելությունը։ Այս սուրբ տաճարի վերաոծումը նոր լույս և նոր լույս է բերել մեր կյանքին, նոր հորիզոններ բացել մշուշով ապագաների մեջ։ Այսօր էլ նույն մեղադրական շեշտադրումներով փորձ է արվում Կասկածի տակ առնել Սուրբ Էջմիածնի և եկեղեցու հեղինակությունն ու իշխանությունը։ Ոմանք փորձում են խեղաթյուրել եկեղեցու առաքելությունը, եկեղեցին դարձնել սեփական ջուրը մրգունների պատանդը, փորձում են ոչ թե ծառայել եկեղեցուն, այլ եկեղեցին ծառայեցնել իրենց հիվանդակին պատկերացումներին։ Ոմանք խեղված պատկերացումներում եկեղեցու առաքելությունը պիտի սահմանափակվի բացառապես ծիսակատարություններով և կրոնական խնդիրներով։ Եկեղեցուն պահանջել հեռու մնալ հանրային մտահոգություն առաջացնող խնդիրների արձակումից, նշանակում է բացահայտել սեփական տգիտությունը, նշանակում է պատկերացում բացարձակապես ունենալ եկեղեցու էության, նրա կոչման և նրա պատմական առաքելության վերաբերյալ։ Եկեղեցու առաքելությունը ներառում է հասարակական կյանքի անխտիր բոլոր ոլորտները և բոլոր խնդիրները։ Չկա մի հարց, ուր եկեղեցին զրկված է իր դիրքորոշումներն ու տեսակետները արտահայտելու իրավունքից։ Եկեղեցին, եկեղեցականությունը և Քրիստոսին հավատացող յուրաքանչյուր անձ կաշկանդված է միայն և միայն Աստուծո խոսքով և Աստուծո պատվիրաններով։